Պարոն Հովհաննեսյան, կներկայացնեք ինչ իրավիճակում ենք Հայաստանի թվարկի ինչը։ Այնպես որ սա կարևոր է։ Կտեսնենք հետո, այո, հարմար եթե գտնենք այդ կադրը հրապարակել, միանշանակ կհրապարակենք, իսկ այդպիսի կադրերը այնպես չի որ քիչ են այսօր։ Ինչ վերաբերվում է ինչ որ այստեղ զորով մարդկանց պահելուն, այստեղ հիմա տասնյակ ծրագրողներ են աշխատում ու են այստեղ զորով պահում, մեկը մյուսի մասին կարող եք նյութեր պատրաստել, ես առաջարկում եմ հայաստանյան լրատվամիջոցներ իրենց միջազգային գործընկերների մասին մի երկու թողարկում պատրաստեն, այստեղ իսկ ներկայացնեն, թե ով ինչ մղումով, ով ինչ կամքով է եկել աշխարհին ցույց տալու այս մի փոքր սուրբ հողը պաշտպանելու հայերի վճռականությունը, հայերի կամքը։ Ուրիշ բաներ են ասում։ Հա, ես չեմ թաքցնում, մենք շատ ու շատ դրատամիջոցների ներկայացուների հետ, ովքեր տարիներ շարունակ մեզ հետ աշխատել են այստեղ ու արդեն որերորդ անգամ գալիս են, կամ նույնիսկ առաջին անգամ են գալիս, բայց անկեղծորեն ու արդարամտորեն եւ իրականությունը աշխարհին ցույց են տալիս, այո, մեր ընկերներն են դարձել եւ մենք իրենց հետ ընկերություն ենք անում, որովհետեւ արժե համակարգին նույնականություն ունենք նաեւ, որովհետեւ մարդիկ տեսնում են, որ խաղ բնակչության ռմբակոծում ուզում են մարդկանց իրենց տներից հանել, ինչ որ կեղծ արժեքների, կեղծ հորինված Ադրբեջան պետության եւ այլ չգիտեմ ինչ որ հորժորժվող գաղափարների համար այսքան մարդ են սպանում, այդ թվում նաեւ իրենց սեփական քաղաքացիներ, իրենց սեփական քաղաքացիների գլուխներն են լվացել։ Եվ այս մարդիկ այստեղ լուսաբանում են, տեսնում են, արդեն 40 օր է միջազգային լրատվամիջոցները աշխատում են այստեղ։ Գիտեք, ես ցավում եմ, որ շատ հաճախ թե լրատվամիջոցների այսպես աշխատանքի առումով, թե ուրեմն տարբեր նաև Սփյուռքից եկած, Հայաստանից եկած կամավորների մասով են տարբեր այսպես ազդեցիկ նյութեր պատրաստում Ադրբեջանում, և դա ինչ-որ մարդկանց վրա ազդում է։ Սա շատ ցավալի փաստ է։ Ես արդեն 3-4 անգամ այցելում եմ Արցախ, լինում եմ տարբեր ուղություններում, առաջնագծում, և այսօր էլ եկել եմ, աշխատել ենք։ Ես տեսնում եմ մի բան, ես տեսնում եմ մեր ողջ ժողովրդի միասնությունը, ես տեսնում եմ ամբողջ հայ ժողովրդի, դա լինի հայը Հայաստանի Հանրապետության այս կամ այն մարզից, Երևանից, լինի նա Լիբանանից, լինի նա Ֆրանսիայից, իմ հետ եկել են ընկերներ Ամերիկայի Միացյալ Նահանգներից ու այստեղ կան եկած Ֆրանսիայից, մարդիկ եկել են իրենց սուրբ հողը պաշտպանելու։ Եվ եթե պատերազմը 10-15 օր առաջ նույնիսկ մի փոքր այսպես ավելի ծանր էր մեր վիճակը, հիմա էլ ավելի լավ է, քան 15 օր առաջ։ Ես չեմ ասում, որ ամենածանր օրերն անցել են, մի գուցե էլի կլնեն մեր համար ծանր օրեր, բայց ես կարծում եմ, որ 10-15 օր առաջ ավելի ծանր է եղել։ Հիմա փառք ասում մեր թե ներուժը, թե ինքնակազմակերպվածությունը, թե կառավարումը, թե շատ ու շատ գործոնը շատ ավելի լավ վիճակում են, և ադրբեջանական ֆսևդոթեզերը, որ սերմանվում են մեզ, մենք այստեղ Արցախում չենք տեսնում դա, հասկանում եք, իմաստ չունի այդ ամբողջ հակակարողությունը։ Մենք չենք տեսնում ոչ խուճապ, մենք չենք տեսնում անկազմակերպվածություն, մենք չենք տեսնում որևէ մեկն այստեղ զորով պահել, մենք հակառակ տեսնում ենք տասնյակ ու հարյուրավոր մարդկանց, եթե Երևանում դա մենակ տեսնես, դա կթվա թե ինչ-որ պատերազմից հեռու է, շատ հաճախ ինչ-որ պաթոսային իրավիճակ է։ Ես երեկ եղա բարեգործական համերգի այսպես հրապարակում կազմակերպել էին հիմնադրամի համար, մարդիկ մոտենում են, ասում են, ես լիբերալի քաղաքացի եմ, ես չեմ կարող, կամ ես բանակ չեմ ծառայել, ինչպես կարող եմ գնալ առանձնաճակատ։ Երևանում դա կարող է քեզ տվել պաթետիկ, բայց երբ որ դու այդ մարդուն տեսնես հաջորդ օր այստեղ, դա նշանակում է, որ ամեն ինչ ճիշտ է, և այն մարդիկ նույնիսկ որ այստեղ այնտեղ ընկել են Ադրբեջանի քարոշության տակ, որոշակյուն այսպես կամային թուլություններ են դրսևորել, ես ուղղակի ասում եմ, մենք հաղթելու ենք, ես վստահ եմ, որ հաղթելու ենք, ես երբեք չէի ասի այդ բան, եթե ես ինքս իմ մեջ վստահ չլինեի, որովհետև ես տեսել եմ 18 տարեկան զինվորի աչքերի բոցը Ֆիզուլիում, Հադրութում, տեսել եմ դա Քարվաճառում, տեսել եմ այդ երիտասարդ սպաներին, ովքեր ամեն ինչ թողել են, ես տեսել եմ այդ կամավորականներին, չի կարող այս կամքը, չի կարող այս կրակը, այս էներգիան պարտվի ուղղակի, դա անհնար է։ Եվ բոլոր նրանք, ովքեր ինչ-որ չափով կասկածել են, կասկածում են, բոլոր նրանք, ովքեր ինչ-որ չափով ազդեցության տակ են ադրբեջանական քարոշչության, ուղղակի կարող են մեկ-մեկ մաքուրոտ շնչել այդ տղերքի հետ, ուրիշ ոչ մի բան։ Ռոբերտ Ազատություն, պարոն Հովհաննեսյան, կխնդրեմ ասեք, թե Բերձորի ուղությամբ ինչպիսի վիճակ է, արդյոք ճանապարհը քաղաքացիների համար փակ է այս պահին։ Պաշտոնական հաղորդագրություն արեցինք, որ զուտ քաղաքացիներին անվտանգությունից ելնելով
քաղաքացիների, որտեղ ռազմական նշանակության եւ այլ նշանակության փոխադրումները շարունակվելու են, քաղաքացիների համար ժամանակավոր փակ կլինի, որովհետեւ այսօր մենք չզոկացրել ենք իհարկե այդ, գիտեք, խմբին, բայց կարող է որոշակի վտանգ լինել, ուղղակի չենք ուզում ռիսկի ընդարկել, փառք Աստծո Արցախը մայր Հայաստանի հետ կապող երկու երեք այլ ճանապարհ կա, կարող է օգտվել այլ ճանապարհներից։ Լուսինե Ավանեսյան, Արցախի հանրային հեռուստատեսություն, գուզեի, որ մեկնաբանեք մեր արտակարգ իրավիճակների պետական ծառայության հաղորդագրությունն այն մասին, որ Ստեփանակերտի վրա այսօր 120 մմ-ն օցական անտետով են կրակել, ու նաև արդյոք դիվերսանտների ոչնչացման գործողությունը ընդգրկում է նաև Շուշիից հարավ-արևմուտք տարածվող անտառազանգվածը։ Դիվերսանտների հատիկ-հատիկ բռնելու ենք ու ոչնչացնելու ենք բոլոր տեղերում, հարավ կլինի, հյուսիս կլինի, էական չի ընդհանրապես, այդ զորակները էլ եմ ասում, իրենց համար եթե թաքնելու տեղ են ընտրել ու փորձում են դրանցով մեզ ինչ-որ մոլորեսնել խաբել, միևնույն է դրա այդ բոլոր իրենց գերեզմանն է դառնալու, ուրիշ ոչ մի բան։ 120-ներ թե չէ, ես ինքս տարակուսեցի մի պահ անկեղծ ասած և վստահ չեմ, որ դա հստակ այդպես է, իրականում շատ դժվար է 120 մմ-անոց ականանետի ականի և օրինակ 122 մմ-անոց օրինակ D30-ի արկը այդպես պայթելուց հետո հստակ արագ որոշել, թե որը ինչ էր, մի քիչ բարդ է, ես ինքս համաձայն չեմ դրա, այդպես դա էլ էական չի, գիտեք, ասենք հիմա դիվերսիոն խումբը, գիտեք որտեղ են հասնում հաճախ, ու դուք երեք տեսակ թաղավարտում են զրահամեքենաները, որոնք ուղղակի կործանվեցին, հիմա այդ զրահամեքենաների վրա կանել ինչ-որ նաև ականանետ, չենք բացառում, հիմա եկավ կանգնեց կրակեց փախավ, կամ ասենք հաջորդ վագանին ինքը կրակեց ընկավ մեր հրետանու պատասխան կրակի տակ կամ մեր արվածային աթսեի հարվածի տակ ընկավ, այնպես որ կռիվ է հիմա առանձին դրվագներ բաներ կարող են լինել։ Եվս մեկ հատ, պարոն Հովանեսյան, կխնդրեմ ասել, արդյոք այն աթսները, որոնք խոցվել էին Հայաստանի տարածքում, հարվածային էին, թե հետախուզական, ու ձեզ ինչ խնդիր էին փորձում լուծել դրանք։ Այս պահին չեմ կարող ասել, քանի որ շատ արագ խոցվել են ու ուշ ժամի են խոցվել նաև, գիտեք, ժամը 18:18-ից հետո 8 ժամանակահատվածի մասին է խոսքը, կամփոփենք, կներկայացնենք, եթե բաղկա մասերը տեսանելի եղան, շատ արագ կպատկերացնեք արդեն ինչ տիպի աթսներ են։ Պարոն Մուրադյան, մի հարցել ես տամ, ուզում եի հարցնել, ինչքանով է ձեր կարծիքով անվտանգ Կելբաջարի ճանապարհը։ Ես այսօր եկել եմ ու շատ անվտանգ էր։ Ուրիշ հարցեր։ Անցնենք էլեկտրոնային հարցերին։ Ազատության վարկած հարցեր կարող։ Հա, կարող եմ ընդերցել, շատ լավ։ Blog News. Պարոն Մասյան, ձեր չափազանց մեգում նշել էիք, որ չի բացառվում, որ Ադրբեջանը տեսնում է մեր զորքերի շարժ ունենալով արբանյակային հնարավորություններ, ունի արդյոք Հայաստանը գործընկեր երկրների արբանյակներից տվյալներ ստանալու հնարավորություն։ Կարող է, դա անկեղծ ասեմ, դա այնպիսի տեղեկություն, որ չեմ կարող բացել։ Նոր Հայաստան, ինչու է թշնամական մամուլը այդքան հաճախ անադառնում ձեր չակերտավոր հաղթող կողմը, ինչու է թիրախավորել ձեր անձը, իսկ երեք արդեն Գագիկ Սուրենյանին, չգիտեմ, երևի ինչ-որ գլխացավանք եմ իրենց համար։